Արցախի պաշտպանության բանակից ստացված տեղեկատվության համաձայն հոկտեմբերի 12-ի լույս 13-ի գիշերվա ընթացքում Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում հարաբերական կայուն լարվածությունը մնացել է անփոփոխ։ Արավոտյան, հարավային, հյուսիսային, հյուսիսարևելյան և հարևելյան ուղություններով հակառակորդը վերսկսել է հրթիռահրետանային ակտիվ կրակով ուղեկցվող գործողությունները։ Թշնամին հատկապես ակտիվ է ճակատային գծի հյուսիսարևելյան հատվածում։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հակառակորդի կրակը լրացնելու և վերջինիս պլանները ձախողելու համար բոլոր ուղություններում ձեռնարկում է համարժեք գործողություններ վերահսկողության տակ պահելով օպերատիվ մարտավարական իրադրությունը։ Գիշերն անհանգիստ է եղել հատկապես Ասկերան, Մարտունի և Մարտակերտ քաղաքներում։ Ադրբեջանը շարունակել է ռմբակոծել Արցախի բնակավայրերը խախտելով մարդասիրական նպատակով հոկտեմբերի 10-ին հայտարարված հրադադարի պահպանման ռեժիմը։ Գիշերը թիրախավորվել են քաղաքացիական օբյեկտներ։ Մարտակերտում այրվել է 1 բնակարան, զոհերու վիրավորներ չկան։ Հակառակորդը շարունակում է կրել զինտեխնիկայի և մարդկային կորուստներ, տեսանյութն առանց մեկնաբանությունների։ Պաշտպանության բանակը հրապարակել է ադրբեջանական ագրեսիան հետ մղելու ընթացքում զոհված զինծառայողների անունները։ Պաշտպանության բանակը հանդես է եկել հայտարարությամբ. Հարգելի հայրենակիցներ, հոկտեմբերի 12-ին և 13-ին հրապարակված զոհված զինծառայողների ցուցակներում տեղ են գտել մի շարք անճշտություններ։ Մասնավորապես նշված ցուցակներում ներառված են եղել Արթուր Արամայիսի Արաքելյանի, Հակոբ Խաչատուրի Հակոբյանի, Զարզան Հովանեսի Բարսեղյանի, Վարան Վաչագանի Հովանիսյանի, Գևորգ Մամվելի Մանուկյանի, Արմեն Զավենի Ամիրջանյանի, Իշխան Ռաֆիկի Ասլանյանի, Միսակ Հակոբի Սաֆարյանի, Հայկ Արարատի Հակոբյանի և Արթուր Նորիկի Մինասյանի անունները, ովքեր ինչպես պարզվել է, ողջ են։ Հայցում ենք բոլորիդ ներողամտությունը։ Արցախի պաշտպանության բանակը հայտարարությամբ է հանդես եկել։ Սեպտեմբերի 27-ի վաղ առավոտյան Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից սանձազերծած լայնածավալ պատերազմը շարունակվում է մինչ օրս, ուղեկցվելով ադրբեջանական կողմից միջազգային մարդասիրական իրավունքի, մարդու իրավունքների միջազգային իրավունքի և սովորութային միջազգային իրավունքի բազմաթիվ նորմերի ու սկզբունքների համատարած ոտնահարումով։ Միաժամանակ իր պատերազմական հանցագործությունները կոչկելու կամ արդարացնելու, ինչպես նաև քաղաքացիական բնակչության նկատմամբ նոր հարձակումներ իրականացնելու համար հող նախապատրաստելու նպատակով Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը դիմում է ապա տեղեկատվության քարոզի, մտածածին գործողությունների մեջ մեղադրելով ոչ միայն Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, այլև Հայաստանի իշխանություններին։ Արցախցին իր ողջ ներուժով վճռական է պաշտպանելու իր հայրենիքի և իր ժողովրդի անվտանգությունը, ինչպես նաև պատասխանատվության ենթարկելու Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությանը իրականացված ռազմական հանցագործությունների և մեր տարածաշրջանը միջազգային ահաբեկչության օջախ վերածելու քաղաքականության համար, ասված է հայտարարության մեջ։ Արցախի տեղեկատվական շտաբը տեսանյութ է հրապարակել ահաբեկչություն պետական մակարդակով վերտարությամբ, որում ասվում է, որ Ադրբեջանը թիրախավորում է խաղաղ բնակիչների կյանքն ու ունեցվածքը։ Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչումը կարող է կանգնեցնել հարևան պետության մարդասպան քաղաքականությունը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը մտահոգ է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում մերձավոր արևելքի ահաբեկչական խմբավորումների զինյալների արկայության մասին տեղեկություններով։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության համար հատկապես մտահոգիչ են ստացվող տեղեկություններն այն մասին, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի ենթարվում մերձավոր արևելքի ահաբեկչական խմբավորումների զինյալներ, նշել են Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարությունում, ընդգծելով, որ այդ անհանգստությունը Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի կողմից հասցվել է Թուրքիայի ռազմական գերատեսչության ղեկավար Հուլուսի Աքարին հեռախոսազրույցի ընթացքում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն իր իրավասությունների սահմաններում ցուցաբերում է ակտիվ մասնակցություն Լեռնային Ղարաբաղի իրավիճակի շուտ ապույտ կայունացման ուղղությամբ։
Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն բանակցություններ է անցկացրել տարբեր երկրների իր գործընկերների հետ։ Այդ աշխատանքի գլխավոր նպատակը Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարի հավաստմամբ Լեռնային Ղարաբաղում մարտական գործողությունների անհապաղ դադարեցումն է եւ տարածաշրջանում իրավիճակի կարգավորման նպատակով հակամարտության կողմերի բանակցությունների վերսկսումը։ Այսօր Ռուսաստանի Դաշնություն Պաշտոնական Այցի շրջանակներում Հայաստանի արտգործնախարար Զորաբ Մնացականյանը հանդիպել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ Իգոր Պոպովի, Անդրու Շոֆերի, ինչպես նաև ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրչիկի հետ։ Հեռահար ձևաչափով հանդիպմանը միացել է նաև ֆրանսիացի համանախագահ Ստեֆան Վիսկոնտին, Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը և ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում իրադրությունը։ Նախարար Մնացականյանը ընդգծել է, որ չնայած հոկտեմբերի 10-ին կրակի դադարեցման վերաբերյալ նախարարական մակարդակով համատեղ հայտարարությանը, Ադրբեջանը մինչ օրս չի կատարում իր հանձնառությունը և շարունակում է լայնածավալ ռազմական գործողությունները քաղաքացիական բնակչության և ենթակառուցվածքների դիտավորյալ թիրախավորումը։ Նախարար Մնացականյանն առանձնահատուկ ընդգծել է տեղում վերիֆիկացիոն համակարգերի ներդրման անհրաժեշտությունը որպես կրակի դադարեցման և այդ ռեժիմի ամրապնդման կարևոր միջոց։ Զրուցակիցները ամփոփել են խաղաղ կարգավորման գործընթացի շրջանակներում մինչ օրս կատարված աշխատանքները։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները Իգոր Պոպովը, Ռուսաստանի Դաշնություն, Ստեֆան Վիսկոնտին, Ֆրանսիա և Անդրու Շեֆերը, ԱՄՆ այսօր տարածել են հետևյալ հայտարարությունը։ Համանախագահները տագնապով նշում են Լեռնային Ղարաբաղի հակամարտությունում շարունակվող բռնությունները։ Համանախագահները կոչ են անում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին անհապաղ քայլեր ձեռնարկել հոկտեմբերի 10-ի Մոսկվայի հայտարարության համաձայն կողմերի պարտավորություններն ամբողջությամբ կատարելու ուղղությամբ։ Շրջանի համար աղետալի հետևանքները կանխելու համար։ Համանախագահները կրկնում են, որ քաղաքացիական անձանց շրջանում զոհերն անընդունելի են ցանկացած պարագայում։ Համանախագահները կողմերին կոչ են անում անհապաղ իրականացնել հումանիտար հրադադարը, թույլ տալով վերադարձնել աճյունները ռազմագերիներին և կալանավորվածներին և դիմում են կողմերին անհապաղ համաձայնության գալ հրադադարի մեխանիզմի շուրջ։ Հայաստանի արտգործնախարար Զորաբ Մնացականյանի և Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ զրույցներից հետո համանախագահները կողմերի հետ աշխատում են Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման գործընթացի բովանդակային հարցերի շուրջ բանակցային լուծման հասնելու համար։ Մոսկվա կատարած պաշտոնական այցի շրջանակներում արտգործնախարար Զորաբ Մնացականյանը ՌԻԱ Նովոստի լրատվական գործակալությունում փակ քննարկում հանդիպում է ունեցել ռուս փորձագետների և քաղաքագետների հետ։ Հանդիպման ընթացքում շոշափվել են տարածաշրջանային և միջազգային զարգացումներին առնչվող բազմաբովանդակ հարցեր։ Քննարկման առանցքում Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում Թուրքիայի գործուն միջամտությամբ Ադրբեջանի սանձազերծած լայնամասշտաբ ագրեսիայի հետևանքով ստեղծված իրադրությունն է։ Նախարար Մնացականյանը ներկաների ուշադրությունը հրավիրել է ադրբեջանական ռազմաքաղաքական ղեկավարության կողմից պատերազմի վարման ոչ իրավաչափ մեթոդների վրա, որոնք ուղեկցվում են միջազգային իրավունքի կոպտագույն խախտումներով։ Քննարկման ընթացքում անդրադարձ է կատարվել նաև Հարավային Կովկասում արտատարածաշրջանային դերակատարների գործելավոճին, որով փորձ է արվում տարածաշրջանում փոփոխել հավասարակշռությունը և անվտանգային ընկալումները։ Այս համատեքստում նախարար Մնացականյանը քննարկման մասնակիցների ուշադրությունը հրավիրել է օտարերկրյա զինյալա հաբեկիչներին, ծայրահեղական խմբավորումներին, ռազմական գործողությունների մեջ ներգրավման միջոցով տարածաշրջանային անկայունության հրահրման ուղված Թուրքիայի խաթարիչ քաղաքականության վրա։ Ռազմական դրության պայմաններում Արցախի խորհրդարանի առաջին արտահերթը սկսվեց լռության րոպեով։ Նրանք ապրել են ազնորաս կյանքով, նվիրական կյանքով, փոթորկոտ կյանքով։ Նրանց բոլորի զոհվելը մենք դիմավորել ենք խորը կսկիցով, մեր սրտում ունենալով ամենալավ հայ, ամենալավ զինվոր կորցնելու տառապանքը, գաղափարը։ Բայց եվ այնպես մենք հպարտենք, որ մեր շարքերում ունեցել ենք այդպիսի ազատամարտիկներ, ովքեր զոհվել են հանուն հայազգի, հանուն Արցախի գոյատևման։ Պաշտպանության մասին օրենքում փոփոխությունների հարցը պայմանավորված է ստեղծված իրավիճակում միասնական ղեկավարության ներքո գործող աշխարհազոր ունենալու անհրաժեշտությամբ։ Խորհրդարանում նախագահի ներկայացուցիչ Արայիկ Լազարյանի խոսքով
Օրինքի նախագծի ներկայացումը բխում է Արցախի Հանրապետության պաշտպանությանը համընդհանուր բնույթ հաղորդելու հակառակորդի ցանկացած ոտնձգություններին արժանի և պատշաճ հակահարված տալու նպատակով քաղաքացիների կամավորության սկզբունքով աշխարհազրոյային համակարգի ներդրման և կազմակերպման անհրաժեշտությամբ։ Խորհրդարանին գլխադասային պաշտպանության անվտանգության և օրինապահպանության հանձնաժողովի եզրակացությունը դրական էր և պատգամավորները կողմ քվեարկեցին նախագծին։ Նախագծով սահմանվում են աշխարհազոր հասկացությունը, նպատակները, կառուցվածքը, ձևավորման կարգը, խաղաղ և պատերազմի ժամանակ աշխարհազորի պատրաստության և կիրառման, ենթակայության և ղեկավարման, աշխարհազորայինների հավաքագրման հետ կապված հարաբերությունները։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը Facebook-յան էջում գրառում է կատարել. Հարգելի հայրենակիցներ, ստորագրել եմ պաշտպանության մասին Արցախի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին խորհրդարանի կողմից այսօր միաձայն ընդունված օրենքի նախագիծը։ Այն ազգային ժողովին է ներկայացվել իմ նախաձեռնությամբ և կկանոնակարգի մեր հանրապետության զինված պաշտպանությանը կամավորության սկզբունքով աշխարհազորի մասնակցությունը։ Օրենքի ընդունման անհրաժեշտությունը բխում է ստեղծված պատերազմական իրավիճակից և նպատակ ունի պաշտպանության բանակի հետ մեկտեղ ավելի ամրապնդելու մեր սահմանների պաշտպանությունը։ Թշնամու կողմից մեր դեմ սանձազերծված պատերազմում մասնակցում է ինչպես Թուրքիան, այնպես էլ հազարավոր վարձկանահաբեկիչներ։ Հայրենական Սուրբ պատերազմի այս վճռորոշ պահին ևս մեկ անգամ դիմում են մեր ժողովրդին համախմբվելու և ներդնելու բոլոր ջանքերը վերջնական հաղթանակի հասնելու համար։ Թշնամու ողնաշարը ջարդելու և մեր սահմաններից ետ մղելու համար յուրաքանչյուրիդ անհատական մասնակցությունը կարևոր է։ Մենք հաղթելու ենք և գալիք սերունդների համար ապահովելու ենք սեփական հող և հայրենիքում խաղաղ ու անվտանգ ապրելու ապագան։ Ի գործ, գրել է Արայիկ Հարությունյանը։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը բացառիկ հարցազրույց է տվել ԵՌԹ հեռուստաընկերությանը. Ինչն է ներկայիս պայմաններում ավելի կարևոր հայկական կառավարության համար՝ մարդկային կյանքը, Ղարաբաղի կարգավիճակը, թե սահմանները։ Չի կարելի բարդ քաղաքականությունը պարզեցնել, չի կարելի պարզեցնել մարդկային վարկագիծը, ամեն ինչ կարևոր է, քանի որ ամեն ինչ փոխկապակցված է, պատասխանել է Արմեն Սարգսյանը։ Մարդկային կյանքն ամենամեծ առաջնահերթությունն է, եթե իմ անձնական կարծիքն եք հարցնում, ապա ինձ համար մարդկային կյանքն ամենակարևորն է։ Եթե մտածում ենք Լեռնային Ղարաբաղի խնդիրը կամ ցանկացած խնդիր կարգավորելու մասին, ապա կարծում եմ, որ լուծման առանցքում պետք է դնել մարդկային կյանքը։ Եվ կարևոր չեն տարիքը, ռասան, մաշկի գույնը կամ կրոնը, մարդկային կյանքը բացարձակ արժեք է։ Իսկ ինչպես պետք է պաշտպանել այդ կյանքը, դա արվում է հատուկ կառույցների կամ երաշխիքների միջոցով, որն այս դեպքում կարող է լինել կարգավիճակը կամ պետությունը կամ սահմանին կանգնած զինվորը։ Այս ամենը փոխկապակցված է, ի վերջո ամենակարևորը մարդկային կյանքն է, ասել է նախագահը։ Անդրադառնալով Մոսկվայի բանակցությունների հիմնական շարժառիթին, խուսափել հումանիտար աղետից, ինչ է արվել, ամենադժվար մասը փախստականներն են և կորուստները, ինչ թվեր կան այստեղ, արդյոք ամենախոցելի մարդիկ այժմ անվտանգ տեղերում են, հարցին նախագահ Արմեն Սարգսյանը պատասխանել է։ Հումանիտարն այստեղ մի քանի շերտ ունի, նախ կռիվն առաջնագծում դադարեցնելն է, թույլ տալով միջազգային կազմակերպություններին, ինչպիսին է Կարմիր խաչի միջազգային կազմակերպությունը, օգնել տարածքի ցանելու վիրավորներին, զոհերի դիակ և այլն։ Շատերը կորցրել են ընկերներին, բարեկամներին, մենք մեծ թվով փախստականներ ունենք Լեռնային Ղարաբաղից։ Որպես երկրի նախագահ հպարտ եմ ասել, որ պատերազմի առաջին օրերից կար համազգային համախմբվածություն։ Պատերազմի առաջին օրերից սկսած ազգային միասնականություն կա, որպես այդ ամենի օրինակ կարող եմ նշել, թե ինչպես են մարդիկ ինքնակազմակերպվել Արցախից եկած փախստականների համար հոգ տանելու համար։ Նույնիսկ մինչև կառավարությունը սկսել էր համապատասխան քայլեր ձեռնարկել, հազարավոր կամավորներ նրանց աջակցում և հոգ էին տանում։ ԵՌԹ-ն անդրադարձել է նաև Ռուսաստանի դերին, որպես Երևանի դաշնակից Ռուսաստանը բավարար քայլեր կատարել է արդյոք։ Նախագահը պատասխանել է, երբ խոսում եմ Կովկասում Ռուսաստանի վարած քաղաքականության մասին, հենվում եմ մի քանի կարևոր սկզբունքների վրա, դրանցից մեկը վերջերս նշել է նախագահ Պուտինը։ Նա հստակորեն ասել է, որ Ռուսաստանը հարաբերություններ ունի Հայաստանի հետ, կան ստորագրված պայմանագրեր և քաղաքական և ռազմական ոլորտներում։ Հայաստանը նաև ՀԱՊԿ մաս է կազմում։ Նախագահ Պուտինը հստակ նշել է, որ հավատարիմ կմնան յուրաքանչյուր պայմանագրի դրույթներին։ Կարծում եմ, սա կարևոր է Կովկասում Ռուսաստանի վարած քաղաքականության տեսանկյունից։ Ես դա ողջունում եմ, որովհետև սա ցույց է տալիս, որ Ռուսաստանը վստահելի գործընկեր է։ Ռուսաստանը նաև լավ հարաբերություններ ունի Ադրբեջանի հետ և այս հարաբերությունները հավասարակշռված են։ Կարծում եմ, որ դրանք այնքան շատ են հավասարակշռված, որ երկու կողմերը կարող են Ռուսաստանին վստահել որպես միջնորդի։ Այդ վստահության և պատասխանատվության շնորհիվ են կողմերը հավաքվել մեկ հարկի տակ և սկսել խոսել։ Հույս ունեմ, որ վերջնական հրադադար կհաստատվի և դրա հիման վրա կշարունակենք
առաջ գնալ։ Ռուսաստանի դերը շատ կարևոր է, ասել է նախագահ Արմեն Սարգսյանը հավելելով. Կարևոր է, որ կա ԵԱՀԿ Մինսկի խմբի հարթակը եւ համանախագահող երկրների նախագահները Դոնալդ Թրամփը, Էմանուել Մակրոնը եւ Վլադիմիր Պուտինը դիմել են կողմերին։ Նախագահ Թրամփը հիմա զբաղված է ընտրություններով, նախագահ Մակրոնը ներկայացնելով Եվրոպան ակտիվորեն ներգրավված է եւ ցանկանում է շնորհակալություն հայտնել նրան։ Եվ իհարկե Ռուսաստանի դերն այս հարցում առանձնահատուկ է, շեշտել է նախագահ Արմեն Սարգսյանը։ Պաշտպանության նախարարության քաղաքականության եւ միջազգային համագործակցության գլխավոր վարչության պետ Լևոն Այվազյանը հանդիպել է Հայաստանի Հանրապետությունում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանության նորանշանակ ռազմական կցորդ գնդապետ Բահման Սադեղինին։ Հանդիպման ընթացքում Լևոն Այվազյանը ներկայացրել է Արցախի նկատմամբ Ադրբեջանի կողմից սանձազերծած ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը եւ ռազմական գործողությունների ընթացքը։ Անդրադարձ է կատարվել նաեւ հակամարտությունում երրորդ կողմի եւ Վարչկանը Հաբեկիչների ներգրավվածության ազդեցությանը տարածաշրջանային անվտանգության և կայունության տեսանկյունից։ Այս պահին գտնում ենք Հանրապետության հյուսիսային սահմանագոտում ամենահյուսիսում 3300 մետր բարձրության վրա։ Հակառակորդը այստեղ հատուկ ջոկատայիների միջոցով փորձել են ներթափանցել առաջնագից և գրավել դիրքը, սակայն մեր տղաների խիզախ գործողության արդյունքում հատուկ ջոկատայիները բոլորը ջարջախվել և կրելով բազմաթիվ կորուստներ հետ են շպրտվել։ Այս պահին նույնպես տրամադրությունը շատ բարձր է, տղաները շարունակում են իրենց պարտական առաջադրանքը իրականացնել բարձր մակարդակով, զգոն ու պատրաստ մինչև վերջ գնալու։ Նստած մեկը ուրանց հրամանատարն ալա, զվանինը փողդում դապետա։ Հիմա 13 հոգի դեն, մի քիչ հեռու, 50 մետր հեռու մեզանից։ Չեք կարում նկարենք դրանց։ Չէ, հակառակորդի կողմից դիտարկում, հա։ Ենք դա ամենօրյա մեր ծառայությունը տանելիս։ Առավոտ 8:30-ին սկսան հրետագործություն, երևի 2 ժամ մոտավորապես հրետագործանա։ Հետո հարձակվանա։ Մոտավորապես մի 60 հոգանոց խումբ էր, այդքան էլ դասան կարող մնացածն են թաքնվածները նկատած։ Մի 30 հոգի մտել են հարձակվել ու դեպի դիտակետ, չեն կարացել կոնկրետ առաջարկվեն դեպի դիրքը։ Ագին կրակալ, հրետանին կրակալ 2 ժամ։ Հետո մեծ քանակով փորձանելի մտնին, դե տղեկը մավացի օգնանում լոշում է դուավ։ Կազմակերպել ենք շատ բարձր մակարդակի վրա, դրամարել փարքասուն, ամենը մի հատ վիրավորում ենք Ալմատա պարմանացած դիրքերի։ Էդ իրանց բարձր կազմակերպվածությունը, իրանց հասկացողությունը դա։ Նեշը տղեկը ընկճված են, սաղեր հերոսներ են, ծառակալում են։ Հարագիտեն ինչի համար ամեն կռիվը։ Մենք պաշտպանում ենք մեր հողերը, ինչ ունենք պետք է պաշտպանենք, ինչ գնովում է լինի։ Ենք ստելի, մեր հողը ճյուղով է նկացած ենք, մեր ներկյամա պատասխանը ստանում են, ենա մի հետ փորձան են պատասխանը ստացան են, սա քանի օրա է փորձում չում։ Մեր սահմանը պնդը է, մենք էլ լավ ենք պահում, կալ չենք են, ստահ ենք ասում։ Փորձել են, վառ օրինակը տեսել են, փորձել են, ուզել են մտնեն, տեղալ չի։ Մեր խիզախ տղեկի շնորհիվ կգրացենք մեր սահմանը պահենք, մեր հողերը պահենք, միշտ էլ տենց են եկել ախպեր։ Ամեն վայրկյան էլ դիտարկում ենք ախպերջը, վերահսկելի է սահմանը, իշտ շարժ եղած դեպքումը զեկուցում ենք մեր վերադասին։ Բոլոր ուղություններում, բոլոր մարտական դիրքերի վրա հակառակորդը մեծ ուժեր են փորձել ներթափանցեն, արձակումներ են փորձել իրականացնեն ամեն ուղությամբ, հրետանու կրակով, թե համազորային ստորաբաժանումների կրակով ետ են շպրտել։ Հրետանային բոլոր ստորաբաժանումները իրենց առջև դրված խնդիրը կատարել են։ Լիարժեք
բոլոր նշանակետերը, թիրախները խոցվել են, հակառակորդի զրահատեխնիկա, մեքենաներ, բրետանայի միջոցներ, որոնք որ խանգարել են, բոլորը խոցված են։ Ռեկին զորահավաքի մասնակիցներն են մինչև ռազմաճակատ մեկնելը վերհիշում են անցած փորձն ու կարողությունը։ Նրանք ժամկետային ծառայության ընթացքում տանկիստներ են եղել, այսօր էլ նույն ու սիրելի մասնակիտությամբ են համալրել հայրենակիցների շարքերն ու պատրաստվում են պաշտպանել հայրենիքը։ Հավաքներին կանչել են ճշտնասած, բայց մինչ այդ էլ ստեղի շատերը գտնվողները արդեն կամավոր հերթագրվել պատրաստ դուխը տեղը եկել են, որպեսզի պաշտպանեն հայրենիքը, Արցախը։ Տղաները ներկայացել են զորակոչային և զորահավաքային ստորաբաժանման զանգով, կանչով, մինչդեռ մինչև այդ էլ պատրաստ էին Արցախ մեկնել մարտերին մասնակցել, հիմա արդեն վարպետացած են գործի անցնելու։ Պարապունքները ընդհանում են ամբողջ ունով իրանց, ամեն ինչ լավ է, ինձ թվում է բոլորս տրամադրությունն էլ բարձր ու պատրաստ են։ Տանկիստների մարզումները կարճաժամկետ են, սակայն հագեցած օրակարգով, վաղարավոտից մինչև երեկո իրականացվող մեքենավարումներով, կրակային ելույթներով։ Վերհիշում են այն ամենն, ինչ անհրաժեշտ կլինի մարտական տեխնիկան գործի դնելիս։ Արդեն այստեղ մարտական ընկերներ ունենք, մի ընտանիքով արդեն է սկզբունքը մեր մեջ դրված է, ու նույն կազմակերպված վիճակով էլ պատրաստ ենք արդեն մեկնել ռազմաճակատ, հասնել մեր ընկերներին, թող իրանք էլ գիտակցեն, որ ստեղ ձեր մասին շատ են մտածում, դեռ կամավորները հերթով այնտեղ կանգնած են, որպեսզի գան ձեզ լրացնեն, թեկուզ դուք հետ գաք հանգստանալու, մենք շարունակենք ձեր գործը։ Հրամանատարները յուրաքանչյուրի հետ ու նրանց կողքին վերացնում են բոլոր թերությունները, հիշեցնում անվտանգության կանոնների մասին ու հետևում պահեստազորի տղաների կրակային արդյունքներին։ Ծառայությունը ավարտել են 8 տարի, 6 տարի, 10 տարի առաջ, բայց կարճ ժամանակում, 3-4 օրվա ընթացքում շատ արագ կարողացան վերհիշել անցյալը, նույնպես առաջի կրակայինից հետո օրը օր առաջ կրակային արկրակային ես արդյունք եմ տենում ու հիմիկվադրությամբ ազնակազմը պատրաստա մեկնի սաղման։ Մի ամբողջ կազմ են այս ընթացքում պատրաստել, ճանապարհել, շատերն այսօր են ավարտում դասընթացը, զորահավաքի մի մեծ խումբ էլ սպասում է իր հերթին։ Շուտով կավարտեն դասերն ու կմեկնեն մարտի դաշտ, խոստանում են իրենց տանկերով նոր հաջողություններ, հաղթանակ ու խաղաղություն բերել Արցախ աշխարհին։ Հայկական միասնական տեղեկատվական հարթակը հրապարակել է Պաբլո Գոնսալեսի տեսանյութը, որը նվիրված է Շուշիի Սուրբ Ամենափրկիչ Խազանչեցոց մայր տաճարին թշնամու հրետագոծությունից հետո։ Կադրերն առանց մեկնաբանության։ Իրադարձությունը ժամանակագրությամբ ներկայացնելու սկզբունքը խախտելով սկսենք նրանից, թե ինչպես ավարտվեց այս շաբաթ ամերիկահայերի բազմամարդ հավաքը Նյու Յորքում։ Բրուքլինի կամուրջը փակելը ցուցարարների նախապես տարածած տեղեկագրում ներառված չէր։ Հանրահավաքի ավարտին նրանցից մի քանիսը միայն հայտարարեցին շարունակելու են երթը։ Yeah.
Նյու Յորքի փողոցներում ավտոարշավ անող ցուցարարների կանգառը Բրուքլինի կամրջի վրա էր։ Մամուլի ուշադրությունը գրավել Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող իրադարձությունների վրա։ Սա էր կամրջի երթևեկությունը կանգնեցրած ցուցարարների պահանջը, ու մի քանի հրապարակումից հետո տարածքում երթևեկությունը կրկին վերականգնվեց։ Նյու Յորքում ամերիկյան լրատվամիջոցների շենքերի ուղությամբ քայլ ընթանող ցուցարարների պահանջն էլ էր նույնը։ Ըստ նրանց, լրատվամիջոցները պետք է օբյեկտիվ լուսաբանեն այն, ինչ տեղի է ունենում առաջնագծում։ Այս ամսվա ընթացքում արդեն երկրորդ անգամ ամերիկահայերի հավաքը Նյու Յորքում բավականին բազմամարդ էր։ Նյու Յորքից ու Նյու Ջերսիից բացի նախաձեռնությանը միացել էին հայեր նաև Փենսիլվանիա, Մասաչուսեթս ու մի շարք այլ հարևան նահանգներից։ Միացյալ Նահանգներում ժողովրդավարության կարևորագույն դրսևորումներից է խաղաղացույցերի միջոցով քաղաքացիների իրավունքների բարձրաձայնումը։ Հայ համայնքը Միացյալ Նահանգներում բավականին մեծ է, ադրբեջանական համայնքը սակայն ԱՄՆ-ում փոքրաթիվ է, և բողոքի նման նախաձեռնությունները այս օրերին նրանց կողմից գրեթե չեն լինում։ Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող իրադարձությունների առնչությամբ Միացյալ Նահանգների իշխանությունները իրենց պաշտոնական տեսակետը ևս արտահայտել են։ Ինչպես նշել է պետքարտուղար Պոմպեոն համատեղ հայտարարության մեջ, Միացյալ Նահանգները դատապարտում է բռնության աննախադեպ և վտանգավոր աճը, հակամարտող կողմերին կոչ անում ընդունել անհապաղ և անվերապահ հրադադարի ռեժիմ և վերադառնալ առարկայական բանակցություններին առանց նախապայմանների։ Չեչնիայի մայրաքաղաք Գրոզնիում այսօր հրաձգություն է տեղի ունեցել, զինյալներ են ոչնչացվել, այդ մասին ասել է երկրի ղեկավար Ռամզան Քադիրովը Telegram-ի իր էջում, նշելով, որ զինյալները ժամանել էին արտասահմանից։ Քադիրովը հայտարարել է, որ ոչնչացված ահաբեկիչների մոտ զենքեր են եղել, նրանք ահաբեկչություն են նախապատրաստել։ Քադիրովն ասել է, որ ահաբեկիչների գտնվելու վայրը որոշելու հարցում նույնպես օգնել են տեղացի բնակիչները, որոնք ժամանակին հայտնել են կասկածելի անձանց մասին մասնավոր տներից մեկում։ Դժբախտաբար իրավապահ մարմինների երկու աշխատակիցներ զոհվել են շայթանների ձեռքով։ Այսօր առավոտյան Գրոզնո-Օկտյաբրսկի շրջանում հաջող իրականացված հակահաբեկչական հատուկ գործողության ընթացքում ոչնչացվել է Ապորինի զինված կազմավորումների 4 մասնակից։ Նրանք միշարք ահաբեկչական գործողություններ էին պլանավորել տարածաշրջանի տարածքում։ Մարտական ընդհարման վայրից արգրավվել են զենք, կապի միջոցներ, ռազմամթեր, գրել է Քադիրովը։ Այս պահին իմ սոցփաթեթի հաշվին ահա 42,066 դրամ, պատրաստ եմ դա հենց հիմա փոխանցել։ Համահայկական դրամահավաքին արդեն կարող են միանալ նաև սոցփաթեթի շահառուները։ Գրականության ինստիտուտի ավագ գիտաշխատողն այդ գումարին ավելացրել, մի քանի տարի հիփոթեքն է մարել։ Հիմա ամեն ինչ երկրորդական է, թիկունքում բոլորը միայն բանակի մասին են մտածում։ Այսօր այնպիսի իրավիճակ է, որ մարդիկ անգամ իրենց չեղած տեղերի դեպքում գումար են հայթայթում, որպեսզի փոխանցեն հիմնադրամին։ Սա շատ լավ առիթ է, որպեսզի սոցփաթեթի գումարները կարողանանք ուղղորդել այդ կարևոր նպատակին։ Ոչ միայն հիփոթեքի, այլև հանգստի, ուսման վարձի, առողջապահական ապահովագրության համար ծախսվող սոցփաթեթի գումարը բանակին ուղղելու առաջարկը հանրությունից էր։ Գործադիր ու օրենսդիր մարմինների արձագանքը ճուշացավ, փոփոխությունները երկու օրում արեցին։ Որպեսզի կարողանան իրենք այդ գումարները փոխանցեն համահայկական հիմնադրամին, պետք է մոտենան այն բանկ, որտեղ որ բացել են իրենց սոցիալական փաթեթի հաշիվը, հանձնարարգիրը կոչվում որպես այդպիսին, որով խնդրում են բանկին, որպեսի փողը փոխանցվի համահայկական հիմնադրամին։ Այս տարվա հունվարի դրությամբ սոցփաթեթից մեր երկրում ավելի քան 128,000 մարդ է օգտվում։ Մեկ դրույքի հաշվով տարեկան փոխանցվում է 72,000 դրամ, որն ակտիվացնելու համար նախ պետք է բուժ զննում անցնել։ Սակայն համահայկական դրամահավաքին մասնակցողների դեպքում բացառություններ են սահմանվել։
Նույնիսկ եթե այս ընթացքում բուժզնման չեն անցել եւ բուժզնման տեղեկանք չունեն, ապա դա խնդիր չէ։ Նույնիսկ կարող են առանց այդ տեղեկանքի մոտենան եւ փոխանցեն։ Երկրորդ, եթե նույնականացման քարտ չունեն, ելի կարող են առանց որևիցե խնդրի մոտենան եւ փոխանցեն։ Մենք ենք մեր սահմանները դրամահավաքին հնարավոր է փոխանցել սոցպաթեթի նաեւ նախորդ տարիներից կուտակված գումարը։ Այս պահին չօգտագործված մոտ 4 միլիարդ դրամ կա։ Թե շահառուներն ինչքան կհանգանակեն Արցախի համար, իրենք են որոշում։ Հենց այսօր սպասում եմ, եթե հենց ժամանակ ունենամ, փոխանցելու եմ եւ վստահ եմ, որ շատ շատերը կլինեն։ Ի դեպ, օրենսդրական փոփոխությամբ այս օրերին կամավորագրված եւ զինվորական ծառայության անցած քաղաքացիները աշխատանքից չեն ազատվի, կշարունակեն ստաժ կուտակել, պահպանելով նաեւ սոցպաթեթի իրավունքը։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 745 նոր դեպք, ապաքին վեր է 427 քաղաքացի, արձանագրվել է մահվան 6 դեպք, երբ պացիենտները եղել են 73 և 65 տարեկան տղամարդիկ, 61, 81, 58, 61 տարեկան կանայք, բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ, նախորդ օրն արձանագրվել է մահվան 2 դեպք, երբ պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 308 է։